Կառավարության մասնավորապես առողջապահական նախարարության որոշումը թեստավորումների մասով արդեն իսկ խնդիր է առաջացրել գործատու եւ աշխատող հարաբերություններում։ Որոշումը ըստ 3 հրապարակված, 1 օր առաջ հրապարակված որոշման համաձայն կարող են թեստերը մարդիկ ներկայացնել 15-ից սկսած հոկտեմբերին, բայց արդեն հանձնվել են այդ թեստերը եւ իրանք 15-ին ժամկետաց են դառնում։ Հիմա այլ խնդիր է առաջանում։ Աշխատողը գործատուին ասում է, այդ դեպքում վերադարձրու ին փողը, գործատուն որտեղից է դա վերադարձնում։ Կա առողջապահության նախարար, աշխատանքի սոցիալական հարցերի նախարար։ Առողջապահության նախարարությունը շարժվում է միայն մարդկանց առողջության եւ անվտանգության մասով շարժվելով եւ ըստ էությամբ իրանք են ներկայացնա օրենք նախարարը 1 օր առաջ հոկտեմբերի 1-ին ասում են ուժի մեջ է մտնում 1 օր առաջ ասում են գիտեք մարդիկ կարող եք հոկտեմբերի 15-ից նոր ներկայացնել թեստը այո երեկ է հրապարակվել առողջապահության նախարարություն հայտարարություն շատ լավ հիմա մեկը մյուսին ինչի նախանգարում եթե մարդը հանձնել է մի անգամ թեստ երկրորդ անգամ ամսի 15-ին այդ թեստը անվավեր է արդեն այսինքն 7000 դրամ 8000 5000 15000 ինքը ծախսում է իհարկե դիվիդ մեկնաբանության ցուլին բռնում է եղել ըստ էության մենք չենք կարող մեկնաբանել առողջապահության նախարարի որոշումները դա մեր որտեղ առողջապահության մասով